Աստվածաշունչ ասում է, մինչև գողը չկապի զորավորին, չի կարա մտնի նրա տունը։ Սա Աստվածաշունչն է ասում, Նոր ուխտը, սիրելիս։ Ովքեր են այսօր զորավորները, ում Աստված օծել, որ իր տան վրա քահանա որպես կանգնի եւ բարեխոսի, ինձ ու քեզ, Տիրոջ մեջ դու քահանա ես։ Տերը նայում է քեզ որպես թագավորական քահանայություն, որպես զորավոր մեկը, ինչի, որովհետև Աստված քեզ հետ է, որովհետև Սուրբ Հոգին քո մեջ է, որովհետև տերերի Տերը, արքաների արքան, այն հոգին, որը որ մեռելներից հարություն տվեց Քրիստոսին, այդ հոգին իմ ու քո մեջ է ապրում։ Մեր պատերազմը մարմնի արյան դեմ չի, այլ չերևացող ուժերի դեմ է, խավարի իշխանների դեմ է։ Դու կանչված չես մնալ ստրկության մեջ, վախերի մեջ։ Դու կանչված ես քանդես սատանայի գործերը։